Ես հավատում եմ, որ այն ինչ որ Աստծո ներկայության մեջ է կատարվում եւ Աստված է անում, ոչ մեկ չի կարողանել եւ չել պատրաստվել անել։ Ես Երևանից մտածել եմ մեկ բանի շուրջ, որն է պատճառը, որ մարդիկ փոխվում են, որն է պատճառը, որ օրտնված կյանքեր ենք տեսնում, որն է պատճառը, որ բաժանված ընտանիքների միություն ենք տեսնում, որն է պատճառը, որ մարդկանց կյանքի մեջ կերպնական փոփոխություն ենք տեսնում։ Եվ այնպիսի բաներ, որոնք աչք չի տեսել եւ ականջ չի լսել, բայց մենք տեսնում ենք, մենք զգում ենք Աստծո փառավոր ներկայությունը եւ գործը։ Գիտեք, Աստծո ներկայության մեջ է մարդը փոխվում։ Եթե դուք մտածում եք, որ մարդը կարող է ինքն իրեն փոխել, մարդը կարող է ինչ որ բաներ ձեռք բերել, գիտեք, իրականում դրանք երկրորդական եւ մարմնավոր բաներն են։ Բայց մարդու փոփոխությունը, մարդու անձի փոփոխությունը միակ տեղը, որ լինում է դա Աստծո ներկայության մեջ։ Աստծո ներկայությունն է, որ մեր վրա ազդում է, որ մեր սրտերը փշրվում է։ Աստծո ներկայության մեջ է, որ երբ դու գալիս ես նրան հանդիպելու, մտածում ես, որ գնամ խնդրեմ, որ Աստված իմ կարիքները բավարարի։ Բայց երբ որ հանդիպել ես իրան, զգացել ես, որ բացարձակ խնդրելու ոչինչ չունես նրանից։ Ուղղակի նրան ներկայության մեջ ասում ես. Տեր, ես շնորհակալ եմ, որ դու կաս, բայց դու գնացել ես խնդրելու։ Դու գնացել ես քո կարիքը բարձրացնելու, ու երբ որ Աստծո ներկայության հետ դու հանդիպեցիր, դու զգացիր, որ իրենից ոչինչ չունես խնդրելու։ Ուղղակի դու բավարարված ես։ Ուզում եմ քեզ հարց տալ, որն է պատճառը, որ դու զգացիր, որ քո մոտ ամեն բան բավարարված է։ Պատճառը Աստծո ներկայությունն է։ Գիտեք, այն ինչ պակասություն, որ մարդը ֆիզիկական աշխարհի մեջ զգում է ու ապրում է, դա Աստծո ներկայության պակասն է, սիրելիներ։ Աստծո ներկայությունը պատճառ է, որ դու տեսնես քո կյանքի փոփոխությունը։ Աստծո ներկայությունը պատճառ է, որ դու տեսնես ապագան։ Աստծո ներկայությունը պատճառ է, որ չնայես անցյալին ու ներկայիս դժվարություններին, այլ նայես այն օրհնությանը, որ Աստված պատրաստել է քեզ համար։ Աստծո ներկայությունը պատճառ է, որ դու քո դժվար իրավիճակի մեջ պարես նրա առաջ։ Աստծո ներկայությունը պատճառ է, որ դու վազես նրա համար ինչ որ բան անելու, եւ նա քեզ ոչ մի բան չի ասում։ Ուղղակի Աստծո ներկայությունը պատճառ է, որ դու սկսում ես վազել, դու սկսում ես արարել, դու սկսում ես նրան նմանությամբ լինել, դու հասկանում ես նրա կյանքը, դու հասկանում ես նրա էությունը, միտքը, եւ սկսում ես անել բաներ, որ Աստծուն հաջելի է, որովհետև Աստծո ներկայությունը բավարար պայման է ինձ եւ քեզ համար լիարժեք կյանքը ապրելու համար։ Գիտեք, Աստծո ներկայությունից թանկ բան մարդու կյանքի մեջ գոյություն չունի։ Եվ այն իրավիճակը, երբ որ մենք կամավ թե ագամա, գիտակցական թե անգիտակցական, մեր հոգու հառաճանքը հետեւյալն է. Աստված ջան, մենք աղաղակում ենք, մենք կանչում ենք իրան, որովհետև մենք ամենաաղքատ մարդն ենք, երբ որ Աստծո ներկայությունը չենք զգում եւ չունենք այդ ներկայությունը։ Աստծո ներկայությունից թանկ բան ինձ եւ քեզ համար գոյություն չունի, եւ այս աշխարհում ապրող յուրաքանչյուր մարդու համար ամենաթանկ բանը դա Աստծո թանկ անգնահատելի ներկայությունն է, որի մեջ ամեն կարիք կա։ Գիտեք, միգուցե ես բաներ կար, որ չթվարգեցի, բայց դու Աստծո ներկայության մեջ ունեցել ես եւ ապրել ես։ Ես հիշում եմ իրավիճակներ, որտեղ ես ուղղակի գնացել եմ Աստծո ներկայության մեջ խնդրելու, բայց երբ գնացել եմ, լաց եմ եղել։ Այնքան տխուր եմ եղել, որ լացով եմ մտե Աստծո ներկայության մեջ, բայց ցնծությամբ եմ հեռացել։ Ինչու համար? Որովհետեւ Աստված ներկա է եւ մեզ սովորեցնում է, որ այն, ինչ որ դու ունես, դա չէ իրականը, այլ իրան ներկայության մեջ կա ամեն բան։ Ես չգիտեմ Աստվածաշնչից ինչքան տեղ կհասցնեմ կարդամ, բայց մի քանի կետեր կա, որ ուզում եմ շոշափել։ Ամենաառաջի կետը Մատթեոս Ավետարան 8-րդ գլուխ 28-րդ համարի մեջ էր, երբ որ Հիսուսը փոթորիկը խաղաղեցնելուց հետո անցավ Գերգեսացիների երկիրը։
Գիտեք, գրված է, որ երբ Հիսուսը մարդկան իր աշակերտների թերահավատությունը բժշկելով, բարձրացնելով, փոթորիկը հանդարտեցնելուց հետո, ուղագի նավագով անցավ ծովեզերքի մյուս ափը։ Եվ գրված է, որ գերգեսացիների երգիրը անցավ և երկու դիվահարներ պատահեցան իրեն գերեզմաններից ելած։ Գիտեք, գերեզմանները այն տեղն է, որտեղ մարդիկ չեն բնակվում։ Գերեզմանները այն տեղ է, որտեղ կացավ տառապանք, տանջանք։ Հիսուսը անցավ և երկու անձնավորություն մոտեցավ Հիսուսին։ Գրված չէ, որ Հիսուսը մոտեցավ իրանց, գրված է, որ նրանք մոտեցան Հիսուսին։ Պատահեց և նրանք, երբ որ մոտեցան, սաստիկ կադաղած էին, այնպես որ անհնար էր, որ մարդ այդ ճամպից անցներ։ Ինչքան ճանապարհներ կա, որ անհնար է, որ դու անցնես։ Ինչքան ճանապարհներ կա, որ ուղագի բառից բուն իմաստով քեզ համար անհնարին է թվում։ Եվ այդտեղ ոչ մի մարդկային շունչ չկա, մարդկային մտածելակերպ և դատողություն չկա, բայց այդտեղ Աստծո ներկայությունը կարող է հյուր գալ։ Այնտեղ, որտեղ սահմանափակում կա, ցավ կա, լաց կա, տառապանք կա և անհնարին կա, այդտեղ Աստծո ներկայությունը կարող է հյուր գալ։ Այդտեղ կարող է Աստծո ներկայությունը գալ։ Եվ ահա աղաղակեցին և ասեցին. Հիսուս, որդի Աստծո։ Գիտեք, սրանից մի քանի գլուխ առաջ, կարծեմ մի քանի գլուխ առաջ է չէ, մի քանի Հիսուսը խոսում է իր մասին և ասում է, թե ով է ինքը, ով եմ ես, ասում են։ Այս մարդիկ, որ ճանաչում էին Աստծո որդուն, նրանց միջի դևերն էին, որ ճանաչում էին Աստծո ներկայությունը։ Ես ուզում եմ հարց ուղղել մեզ, եթե դևերը ճանաչում են, արդյոք ես ճանաչում եմ Աստծո ներկայությունը, արդյոք ես զանազանում եմ այդ ներկայությունը և այդ ներկայության մեջ ինչ եմ անելու։ Ես ինչ կարող եմ անել այդ ներկայության մեջ, որ չեմ անում։ Եվ ես դևերը ասեցին, դու Աստծո որդին ես և մեզ էդ ինչ ունիս։ Գիտեք ինչու էին դա ասում, որովհետև գիտեին, որ եկել է իրանց վերջը, որովհետև իրանք գիտեին, որ կար մեկը, որ ավելին էր, կար մեկը, որ կերպնական է, կար մեկը, որից իրենք սարսափում են, կար մեկը, որ այդ օրը այդ մարդկանց ազատ էր արձակելու և այդ օրը հասել էր, այդ ժամը հասել էր։ Ես հավատում եմ, որ այն դժվարության, տառապանքի, վախի, չգիտեմ այն իրավիճակի, որի մեջ դու այսօր կաս և մտածում ես, որ կաս և դա անհնարին է, ուզում եմ քեզ ասել, ժամանակը հասել է, որովհետև Հիսուսը անցել է քո կողմը։ Հիսուսը իր ներկայությունով եկել է այսօր քո հետ հանդիպելու, եկել է քո կողմը, անցել է քո կողմը և այսօր դու նրան ոչ թե հարցրա, ինձ հետ ինչ ունես, այլ ուղագի ասա, Տեր, ահա ես, ահա ես։ Ես վստահ եմ, որ այսօրվա խոսքի ու աղոթքի մեջ, ամեն մեկդ Աստծու ներկայության մեջ ինչ-որ բաներ կտնեք և Աստծուց օրհնված կհեռանաք, որովհետև Աստված ներկա է այս վայրի մեջ։ Եվ Աստված ներկա է ձեր աղոթքի մեջ, ձեր ամբողջ կյանքի ընթացքում, որովհետև Աստված ասում է, ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Այն տեղերը, որտեղ ոչ մեկ չկար, խոսքն ասում է, որ նույնիսկ ոչ մի մարդ չէր անցնում, որովհետև գիտեին, որ այդ տեղը ահավոր էր, դևերը, դևերի իշխանության տակ էր և վնաս էին կրում մարդիկ։ Հիսուսը մտավ այդ վայրի մեջը, Հիսուսը թույլ տուր մտնի քո բանդի մեջը, Հիսուսը թույլ տուր մտնի քո մտքի սահմանափակման մեջը, թույլ տուր Հիսուսը այսօր քո սրդի դուռը թագ է, թույլ տուր Հիսուսը այսօր քո տան դռան մոտ, երբ որ տեսար կանգնած է, ասես, Տեր, ինչ անեմ քեզ համար։ Եվ ասում եմ, ես տանջելու համար եկար և նրանց դուրս է հանում և ազատագրում այդ մարդկանց։
Գիտեք, բավարար է Հիսուսին ունենալ մարդ իր կյանքի մեջ, իր առօրյայի մեջ, և ինքը բավարարված և օրհնված կապրի։ Հիսուսին մի անգամ հրավիրել էին հարսանիք. Ես չգիտեմ, երբևէ դու ուրախալի տեղ որ գնում ես, քո ուրախության մեջ ես, ցնծության մեջ ես, արդյոք Հիսուսին հրավիրում ես այդտեղ։ Թե մտածում ես, որ դու արդեն հասել ես և այդ ուրախության գագաթնակետին արդեն դու ես, փառքը քոնն է, ուրախությունը քոնն է, արդյոք քո ձեռքբերումների մեջ, քո ուրախության մեջ, այն տեղին, որտեղ հասել ես, արդյոք Աստծուն հրավիրում ես այդտեղ։ Արդյոք Աստված կա քո հարսանիքում, արդյոք Աստված կա քո ուրախության մեջ, քո տան մեջ։ Գիտեք, այդ ուրախության մեջ, այդ օրհնության մեջ, մենք բոլորս գիտենք, դրանք ժամանակավոր, սահմանափակ ժամանակներ են, և կարող է տարբեր իրավիճակներ հայտնվել։ Եվ գրված է, որ գինին վերջացավ այդ հարսանիքի մեջ։ Եվ Հիսուսն էլ ներկա էր, Հիսուսն էլ այսօր ներկա է քո պակասության մեջ, ովքեր են մտածում, որ իրենք սահմանափակ գումար չեն վաստակում, ովքեր են մտածում, որ իրենք սահմանափակ կարողություն ունեն, ովքեր են մտածում, որ իրենք խնդիրներ ունեն և ինչ որ բանի պակասություն ունեն։ Եթե ձեր չբարձրացնենք, կարելի է ասել, որ բոլորս էլ ունենք և բոլորս էլ մտածել ենք սրա մասին։ Արդյոք Հիսուսին հրավիրել ես և արդյոք Հիսուսը ներկա է քո պակասության մեջ։ Եթե Հիսուսը քո պակասության մեջ ներկա է, ես ուզում եմ քեզ վստահեցնել, դու ոչ մի բանի պակասություն չունես, ուղղակի դու կարիք ունես հավատքով Հիսուսին հրավիրել քո կյանքի մեջ։ Ես հավատում եմ, որովհետև այն, ինչ որ կարդում եմ Աստծո խոսքից, դա ինձ համար իրական է։ Ինչ որ կարդում եմ Աստվածաշունչ մատյանից, ոչ թե գրված է կարդալու համար, այլ դա իրականություն է, որ եղել է և մինչև հիմա էլ լինում է, և Աստված ներկա է այսօր իմ պակասության մեջ։ Գիտեք խնդիրը որն է, որ մենք պակաս էլ մնում ենք։ Պատճառը այն է, որ մենք չենք լսում, թե մենք ինչ պետք է անենք։ Հիսուսը ասում է, տեսեք, նրա մայրը մի բառ ասեց։ Այդ մարդիկ, ովքեր չէին ճանաչում Հիսուսին, ուղղակի նրանց մի բան ասեց։ Ասեց, արեք այն, ինչ որ ասում է ձեզ։ Մենք տեսնում ենք, որ մեկը կար, որը ավելի մտերիմ էր Հիսուսին և ճանաչում էր Հիսուսին, գիտեր նրան, գիտեր նրա կարողությունը ու ասեց նրանց, ասեց, ինչ որ ասում է, արեք։ Գիտեք, Աստվածային բոլոր մտքերը, Աստվածային բոլոր հայտնությունները կարող է իմ և քեզ համար, եթե մենք հավատք չունենք, դա թյուրիմացություն, պատահականություն, անակնկալ կամ ոչ իրական մի զավեշտալի բան թվա։ Ինչի մասին է խոսքը, ուղագի կարասը լսնել ջրով և տանել սեղանապետին։ Գիտեք, մարդկանց, որ ասենք, մենք կարող է ծիծաղենք, բայց իրականում Աստծո մեջ ոչ մի պակասություն չկա, որովհետև Աստված ալֆան է և օմեգան, և ամեն բան, Աստվածային ողջ փառքը, ճոխությունը բովանդակված էր Հիսուսի մեջ։ Եթե դու Աստծո ներկայություն ունես, եթե դու Հիսուսին ունես, դու պակասություն չունես։ Այդ պակասություն չունենալը ուզում եմ հայտնության պես կա, դա կարող է լինել առողջություն, միտք, օրհնություն, սահմանափակություն, ամեն բան, բժշկություն, դու ամեն բանի պակասություն չունես, որովհետև Աստծո ներկայության մեջ ես, և Աստծո ներկայության մեջ կա այն ամենը, ինչ որ Աստված ունի իր Աստվածային ամբողջ կարողության մեջ, որ մենք չենք էլ պատկերացնում, իրականում մենք չենք պատկերացնում։ Ես հավատում եմ, որ այն տեղը, որտեղ դու քեզ անկարող ես զգում, թույլ տաս Աստված քայլ է քո առաջիցդ։ Երբ որ Աստծո ներկայությունն է գնում նախքան այն տեղ, որտեղ դու մտնելու ես, այդ վայրը օրհնված է։ Նախքան յուրաքանչյուրիս տեղ գալը, ես հավատում եմ, որ Աստված այս վայրի մեջ էր։ Աստված այստեղ էր հանդիպելու ինձ ու քեզ, Աստված այստեղ էր, որպիսի այսօր իմ ու քո երիկովը բլե։ Չգիտեմ ինչ կան պարիսպներ ունես կառուցած քո ներսին խնդիրներիդ մոտ,
Չգիտեմ ինչ տեսակի ու ինչ ձևի բաներ ունես, բայց հավատում եմ, որ այսօր այն օրն է, որ Երիկովի պարիսպները ուղագի Աստծո ներկայության մեջ կարող է վայր գալ։ Որտև երբ որ մենք նայում ենք մարդկանց ինչպիսին լինելու ձևերին, կերպերին, մենք երբեք չենք հասնում օրհնությանը, մենք երբեք հաղթությանը չենք հասնում, բայց երբ նայում ենք Աստծո ներկայությունը, թե ինչպես է գալիս եւ ինչ հրաշքներ է անում, մենք կարողանում ենք ուղղակի այդ հրաշքները ոչ թե պատմել, այլ ականատես լինել ինքներս այդ հրաշքների մեջ հայտնվելով։ Ես հավատում եմ, որ Աստծո ներկայությունը այսօր քո կյանքի մեջ հրաշք ունի։ Աստծո ներկայությունը քո կյանքի մեջ այսօր բժշկարար օձություն ունի։ Աստծո ներկայությունը այսօր քեզ համար Երիկովի պարիսպների բլել ունի։ Աստծո ներկայությունը այսօր քեզ համար հաղթանակ ունի։ Ինչու? Որովհետև երբ որ դու հանդիպեցիր Աստծո ներկայությանը, կոշիկներդ հանեցիր, որովհետև այնտեղը, որտեղ դու կանգնած ես, Սուրբ է, որովհետև քեզանից շուտ այդ զորավոր կդրիճը կանգնել էր։ Եվ Հեսուն հարցրեց, ով ես դու, դու մեզանից ես, թե մեզանից չես, թշնամի ես։ Եվ ես վստահ եմ, այսօր այն ներկայությանը, ում հետ հանդիպելու ես, ինքը քեզ հետ է եւ քո թշնամին չէ, եկել է այսօր քեզ հաղթություն տալու, եկել է, որ իր սրի մեծությունը, իր օծությունը այսօր քու խնդրիդ ու քու պրոբլեմիդ վրա ցույց տա, հաղթությանը ցույց տա։ Եթե քո մտքի մեջ այսօր կան այն վախի հարցագումները, այն մտքերը, այն գրոհումները, որ մինչև հիմա քո կյանքի մեջ պայքարում է, ինչպես հորդանանն էր գալիս ուժեղ, եթե դու պիտի անցնես այդ հորդանանը, ուզում եմ քեզ մի բանաձև տամ, քեզանից առաջ թույլ տուր ուխտի տաբանակը, որը Աստծո ներկայության խորհուրդն էր Իսրայելի մեջ, ուխտի տաբանակը անցնի։ Թույլ տուր, երբ որ ղեֆտացիները կանգնին եւ այդ ուխտի տաբանակը վերցնեն, քեզի հրավիրեն երկրպագելու, մի հավաղիր, կանգնիր նրանց հետ, կանգնիր նրանց բանակի մեջ եւ ուխտի տաբանակի հետևից անցի Հորդանանը։ Գիտեք, շատ անգամներ տեղեր կա, որտեղ մենք չենք կարող ինքնուրույն անցնել, բայց մեզ օգնում են մարդիկ։ Այն ծառայողները, ովքեր կան, որ օգնում են, որ այդ Հորդանանը կանգնի եւ դու ինքդ քու ոտքը դնես այդ չոր տեղը եւ տեսնես, որ քո կյանքի այն սխալ ջերերը, որոնք գալիս են, որոնցից դու վախենում ես եւ մտածում ես, թե այդ ջերերը քեզ բիկուլ տան, այդ հիվանդությունը քեզ կոտրել է արդեն, ես հավատում եմ, որ Աստծո ներկայությունը կարող է ջրերը կանգնեցնել։ Եվ գրված է, որ երբ որ քահանաները իրենց ոտքերը ուխտի տաբանակը վերցրած դրեցին մտան ջրերի մեջ, ջրերը կանգնեց։ Ջրերը կանգնեց։ Եթե մտածում ես, որ քո հարցագումը ավելի ուժեղ է, քան Աստծո ներկայությունը, սխալվում ես, Աստծո ներկայությունը ավելին է, քան Հորդանանի աշխարհի որևէ խնդիր, որևէ ջուր, որևէ հիվանդություն կամ պրոբլեմ, որ կարող է քո մտքի վրա երևակայական առումով ազդել կամ քո աչքերի առաջ լինել, ցույց տալու, որ ինքը ավելի մեծ է, քան այն Աստծո ներկայությունը, որից ցանկացած դագոն կոտրվում է, ցանկացած կուրկ ընկնում է, ցանկացած խնդիր կանգնում է եւ լուծում է ստանում։ Գիտեք, Աստծո ներկայության մեջ մարդու կյանքը փոխվում է, վարյանների ընտածքում է փոխվում։ Մովսեսը Սինայի լեռան վրա, երբ որ իջավ Աստծո հետ հանդիպման, դեմքը այլայլվել էր, որովհետև Աստծո ներկայությունը ազդել էր Մովսեսի վրա։ Երբ որ մեր կյանքի վրա Աստծո ներկայությունը ազդում է, մենք դադապարտելու փոխարեն սկսում ենք բարեխոսել։ Երբ ենք մենք սկսում բամբասանք չանել, երբ ենք մենք սկսում մեր լեզվին տիրապետել, երբ ենք մենք սկսում սխալը չսերմանել, երբ մենք դառնում ենք բարեխոս Աստծո ներկայության մեջ, երբ որ մենք Աստծո ներկայության մեջ չենք կարող հանդիպել նրան, մենք իջանք, նորից պիտի ասենք, սա սա է, սա էլ սա է, բայց երբ Աստծո ներկայության մեջ ենք, մենք ասում ենք, Տեր, այս մարդը քո ժողովուրդն է, քո զավակն է, օրհնիր իրան։ Ես հավատում եմ, որ մենք դադելու փոխարեն կարող ենք Աստծո հետ հանդիպել եւ բարեխոս դառնալ։
Մենք կարող ենք աղոթել եւ Աստծո ներկայությունը իջնի, մենք կարող ենք աղոթել եւ մարդիկ բժշկվեն, մենք կարող ենք աղոթել եւ հրաշքներ լինի։ Գիտեք, Աբրահամը նստած էր իր վրանի դեմը շոկ ժամանակ եւ ասում է, որ տեսավ 3 անձի եւ նրանց ինչ եղեց՝ տուն հրավիրեց։ Աստծո ներկայությունը, Աստծո մարդին տուն հրավիրեց եւ գրված է, որ Աբրահամը վազեց։ Արդյոք ոտքերը առավոտ կանուխ վազում են Աստծո տունը։ Դավիթն ասում է, առավոտանց վազեցի, փափագեցի քո տունը։ Արդյոք վազում ես դեպի Աստծո տունը, Աստծո ներկայությունը, եւ Աբրահամը գրված է վազեց, ձայն տվեց Սառային, ասաց, Սառա, ել, եկել են ու սկսեց ջուր բերել, ոտքերը լվանալ, ասեց, եթե քո ծառան շնորհք գտավ, թույլ տուր քեզ համար ինչ որ բան պատրաստեմ, եւ ասում է, գրված է, վազեց, հորտերից մեկին վերցրեց, արագ սկսեց մորթել։ Ես մտածում եմ, գրած է վազել ու արագ, բայց ժամանակ էր։ Ուզում եմ ասել, այդ ժամանակ Աստծո ներկայությունը իր տան մեջ էր։ Ամեն։ Գիտեք, երբ որ մենք ինչ որ բան անում ենք եւ Աստծուն հրավիրում ենք մեր տան մեջ, Աստված գալիս է մեր տան մեջ։ Աստված մնում է մեր տան մեջ, որովհետեւ մենք ուզում ենք, որ Աստված մնա մեր տան մեջ։ Մենք կարող ենք այնպես անել, որ Աստված չմնա մեր տան մեջ, ինչպես Սոդոմում եւ Գոմորում։ Մենք կարող ենք մեր տունը դարձնել Աստծո համար այնտեղը, որտեղ Աստված իր հոգով կբնակվի։ Սիրելիներ, ճիշտ հասկացեք, մենք չենք կարող այնպիսի տուն պատրաստել, որ Աստծուն ապահովենք, որտեղ Աստված մեծ է, բայց Աստված իր ներկայությունով կարող է մեր տան մեջ հյուրընկալ լինել, եւ մենք կարող ենք վազել եւ ինչ որ բան անել։ Գիտեք, ես չեմ խոսում այն մասին, թե հետո այդ մարդիկ ինչ ասեցին, ավելին կարող է ասենել չհավատանք, ինչպես Սառան, ինքը թեև հանդիպեց Աստծուց խոստումը առավ Աբրահամը, չէ, այդ ժամանակ Իսահակի խոստումն առավ, Սառան էլ իր մտքի մեջ ինչ երեց, խնդաց, Աստծո մարդն ասում է, քո կինը խնդաց, ինքը ասում է, չէ, ես չխնդացի, մենք Աստծուն ինչքան հագար, Աստված մեզ ավելի լավ գիտի, ասում է, այս բանը այսպես ասեցիր, մենք Աստծուն ասում ենք, չէ, այդպես չեմ ասել, բայց Աստված մեր նման չէ, սիրելիներ, այսինքն ուզում եմ ասել, որ Աստված խռով կան չէ։ Պատկերացնում եք, Աստված Սառայի նման ասեր, ասեր, թե որ չհավատացիր, գնա թող քեզ համար այդպես էլ լինի, բայց ինք ասեց, ես գիտեմ, որ ծիծաղեցիր, բայց ժամանակին, այդպես էլ գրված է, գալ տարի ժամանակին, այս նույն ժամանակ որդի կունենաս։ Ես հավատում եմ, որ այնտեղը, որտեղ որ մենք Աստծուն ամենակարող չենք ճանաչում, Աստծո ներկայությունը գալիս է եւ մեզ ցույց է տալիս, որ ինքը մեր սահմանափակումներից վեր է, Աստված մեր առողջական խնդիրներից վեր Աստված է, եւ այդ խնդիրները կարող է իր համար խնդիր ընդհանրապես չլինի։ Աստված ընդհանրապես խնդիր չունի, Աստված իրան ցույց տալու խնդիր էլ չունի, Աստված իրեն ապացուցելու խնդիր էլ չունի։ Մենք կարիք ունենք Աստծուն ճանաչելու, սիրելիներ, որովհետև Աստված այնպես թե այսպես կա, եւ ինքը ապացուցելու, իրեն ցույց տալու անհրաժեշտություն չունի։ Մենք կարիք ունենք այդ ամենը ճանաչելու եւ բացահայտելու մեր կյանքերի համար, որ Աստված ամենակարող է եւ կարող է մեզ օրհնել, կարող է մեր խոստումները իրականացնել, կարող է այնպես անել, որ մենք մեր եղած իրավիճակից կարողանանք դուրս գանք։ Եվ ես հավատում եմ, որ եթե մի գուցե շատերս պարել էլ չգիտենք, Աստծո ներկայության մեջ կարողանանք պարել։ Գիտեք, երբ որ Դավիթը ուխտի տաբանակը Աբդեդոմի տնից դուրս հանեց, ինքը պարեց, գրված է, որ Աբդեդոմի տունը օշնվավ, որովհետև ուխտի տաբանակը տան մեջ էր, այդ տան մեջ էր, եւ Դավիթը երբ որ հանեց, չնայեց մարդկանց, այլ իր սրդի մեջ երկրպագություն կար, ուրախություն կար, պարս կար, եւ նա այդ ուրախությունն ու պարը ցույց տվեց մարդկանց, ցույց տվեց Աստծուն, ասեց, Աստված ջան, ես ուրախ եմ, որ
քո ներկայության մեջ ես կարողանում եմ պարել։ Գիտեք, Աստծո ներկայության մեջ պարողները թակավորներ են, Աստծո ներկայության մեջ պարողները Աստծո որդիներ են, Աստծո ներկայության մեջ պարողները հաղթողներն են, թակավորներն են, ովքեր չեն նայում որևէ բանի, այլ Աստծո ներկայությունը գնահատում են եւ ասում են. Տեր, ես շնորհակալ եմ, որ կարող եմ քո ներկայության մեջ լինել, պարել, հաղթել եւ առաջ գնալ։ Անկախ նրանից, որ սավուղը իմ հետևից ընկած է, անկախ նրանից, որ մարդիկ ինձ ընդունում են կամ չեն ընդունում, ես քո ներկայության մեջ կարող եմ ազատ պարել, կարող եմ ուրախանալ։ Գիտեք, մեկը մոտեցավ Հիսուսին, եւ ինքը ուրիշ տան մեջ էր, եւ իր գործը, որը անելու էր, Աստծո ներկայության մեջ լացավ եւ իր արցունքներով ոտքերը լվաց, մազերով նել սերպեց, որովհետեւ Աստծո ներկայության մեջ ինքը կարիք ուներ ազատագրման, Աստծո ներկայության մեջ ինքը կարիք ուներ ընդունելության։ Եվ ես հավատում եմ, որ ամենաառաջի անձը, որի համար ես կարիք ունեմ ապրելու եւ ճիշտ լինելու, դա Աստված է։ Եվ Աստված, երբ որ մարդուն ընդունեց, բոլորը կարող են ընդունել, որովհետև ամենաառաջինը մեզ ընդունում է մեր Աստված, նույնը մեր հոգին սիրելիներ։ Եթե մենք հոգի ունի, չէ՞ ժողովրդն ասում է հոգի ունի ստալու, ով է ընդունելու մեր հոգին, երբևէ մտածել եք, Աստված։ Ես հավատում եմ, որ իր ներկայության մեջ մահ չկա, այլ հավիտենական է, եւ սա է պատճառը, որ մենք իր նմանությունով ենք, որովհետև մենք այն մահկանացում, որը տեսնում ենք մարմինն է, մեր հոգիները անմահ են, եւ ես հավատում եմ, որ այն, ինչ որ Աստվածանից է, իր ներկայության մեջ չի մահանում, այլ մահացածն էլ կենտանանում է։ Ես վստահ եմ, որ ուխտի տաբանակի մեջ գիտեք ինչ էր դրված։ Դրված էր մի հատ ծառ, փայտ, փայտի կտոր, որը կդրված էր եւ արմատ չուներ, բայց Աստծո ներկայության մեջ այդ ծառն էլ, որը ոչ մի տեղի չէր սնվում, բացեցին եւ տեսան, որ Ահարոնի գավազանը ծաղկել էր։ Ես հավատում եմ, որ քո կյանքի մեջ նոր ծաղիկ պիտի բացվի։ Ես հավատում եմ, որ հավատքի ծիլերը քո կյանքի մեջ խորը ծիլեր պիտի տան, արմատներ պիտի տան, եւ դու հաստապուն ծառի նման պիտի լինես եւ պտղաբեր, որ քո շուքի տակ շատերը պիտի հանգստանան, որովհետեւ Աստծո ներկայության մեջ մենք ոչ միայն բավարարվում ենք, այլ նաեւ սկսում ենք տարածել, սկսում ենք տալ, բաժնեկցել։ Ուղղակի Աստծո ներկայության մեջ մենք զգում ենք, որ մենք լիարժեք ենք, Աստծո ներկայության մեջ մենք ազատ ենք, եւ ես հավատում եմ, որ երբ որ Աստված այցել է մեր տուն, իր ներկայությունով կա մեր վրա, մենք շնորհք կունենանք, մենք առատություն կունենանք, բժշկություն կունենանք, հրաշքներ կտեսնենք։ Ուզում եք հրաշք տեսնել, Աստծո թակավորությունը կարոզեք։ Շատ անգամներ մենք, երբ որ փոփոխություն չունենք, պատճառն այն է, որ մենք Աստծո ներկայության մեջ չենք եւ չենք տեսնում այդ ներկայության փառքը, բայց երբ ներկայության մեջ ենք, դուք կտեսնեք, թե Աստված ինչպիսի հրաշալի գործեր է անում։ Ղուկաս ավետարան 5-րդ գլխի մեջ գրված է, որ Աստծո ներկայությունը զորությունը առկա է բժշկություն անելու համար։ Եվ տանիքը քանդեցին եւ մարդուն իջեցրեցին, եւ Հիսուսն էլ բժշկելու փոխարեն ասաց, քո մեղքերը ներված են։ Մարդիկ էլ նայեցին եւ սկսեցին դատել, դու ով ես, որ մեղքերին թողություն ես տալիս։ Հիսուսն էլ նրանց ասեց, ինչ եք կարծում, որն էր ավելի հեշտ, մեղքերդ ներված են ասել, թե ելիր ու քայլի։ Գիտեք, մենք իրականում նայում ենք, որ այն, ինչ որ այն երևույթ է, ասեցին, ոչ մեկ չտեսավ, բայց երբ որ ասենք ելիր ու քայլիր, բոլորը կտեսնեն։ Եվ Հիսուսն էլ ասեց, որբիսի գիտենաք, որ իշխանություն ունի, ելիր ու քայլիր։ Ես հավատում եմ, այն, ինչ որ դու չես տեսնում, խոսքի միջոցով է դա գալիս քեզ։ Այսօր հավատքդ միացր այդ խոսքին, այսօր հավատքով ընդունիր այդ հրճագումը, հավատքով ընդունիր քո բժշկությունը, եւ կտեսնես, որ Աստծո ներկայության մեջ բժշկություն կա, եւ դու լիարժեք ես եւ թերի չես։ Ամեն։ Եկեք կանգնենք ոտքի Աստծո ներկայության մեջ եւ ասենք, Տեր, եկել ենք քո ներկայության մեջ։
Հալելույա քեզ ամենակարող Աստված։ Դեր եթե միջև այսօր քայլել եմ տաբանագի առաջից, այսօր ուզում եմ տաբանագի հետևից գալ Տեր։ Ուզում եմ այսօր տեղերը փոխեմ Տեր։ Ինձանից առաջ դու, քեզանից հետո ես։ Դու ավելի մեծ ես, քան ես գիտեմ կամ պատկերացնում եմ։ Ձեր քո ներկայությունով արի իմ կյանքի մեջ, ես հրավիրում եմ քեզ հիմա։ Սուրբ Հոգի, հենց հիմա հրավիրում եմ քո կենդանի ներկայությունը։ Քո կենդանի ներկայությունը այս վայրի մեջ ավելին, քան երբևէ։ Քո ներկայությունը այստեղ գտնվող ամեն մեկի կյանքի մեջ, քան որ վայելել եմ։ Holy praise the Lord. Սիրելիս կենտրոնացի միայն Աստծո վրա, միայն Աստծո ներկայության մեջ։ Եվ տես, թե Սուրբ Հոգին ինչ է հուշում քեզ։ Եթե դու զգում ես, որ պիտի գաս այստեղ, արի առաջ։ Եթե դու զգում ես, որ կոշիկներդ պիտի հանես, որովհետև Սուրբ տեղն ես, հանիր կոշիկներդ։ Եթե դու զգում ես, որ ուխտի տաբանակը քո առջևից գնում է եւ դու պիտի պարես, կարող ես պարել։ Եթե դու զգում ես, որ փողը պիտի հնչեցնես, ժամանակն է, որ արդեն քո հաղթության փողը հնչեցնես, կարող ես փողը հնչեցնել։ Եթե դու զգում ես, որ քո հաղթանակը եկել է, եթե դու վերցրել ես այդ հաղթանակը, կարող ես մոդենալ եւ Եհովա Նիսի դրոշը, որ դրված է այստեղ, ծածանես այդ դրոշը, որովհետև Աստված քեզ հաղթություն է տվել։ Եթե դու լաց լինելու համար այսօր մտածում ես արցունքները զսպեմ, թույլ տուր այդ արցունքները գան քո մեջ։ Թույլ տուր ազատագրումը գա այսօր քո կյանքի մեջ։ Եթե դու զգում ես, որ Աստծո ներկայության մեջ ես եւ դու գահի առաջ ես, ուղագի փառք տուր նրան եւ ասա Տեր, փառք ես։ Տեր Հիսուս, քո բժշկարար ներկայություն այս վայրի մեջ է։ Ես հրճագում եմ Աստծո բժշկարար սերվակը այս վայրի մեջ։ Աստծո բժշկարար սերվակը այստեղ գտնվող ամեն մեկի կյանքի մեջ։ Տեր, քո խոսքի մեջ գրված է, որ քո ներկայությունը, քո զորությունը ներկա էր բժշկելու համար։ Ես այսօր հրճագում եմ քո խոսքի համեմատ, թող քո ներկայության մեջ այսօր հրաշքներ ծնվեն, թող քո ներկայության մեջ այսօր դավանության խոսքեր բարձրանան, թող հաղթության ճիչ, ուրախության ճիչ լինի Տեր, լացի փոխարեն թող այսօր ուրախ սրտեր բարձրանան, թող այսօր սուրբ ձեռքեր բարձրանան վերև եւ ասեն քեզ փառք, ասեն քեզ պատիվ, երկեն քո մեծությունը, գովեն քո փառքը։ Տեր, շնորհակալ եմ, որովհետև դու այսօր անեցքի եւ աղքատության ջրերը, որ ուժեղ ձայնով գալիս են, դու այսօր դեմես դնելու Տեր։ Քո ներկայությունով ուխտի տաբանակով կանգնելու ես եւ այդ ջրերը կանգնելու են։ Սիրելիս, հրճագիր, հրճագիր կյանքիդ մեջ, որ դու աղքատ չես։ Սիրելիս, հրճագիր կյանքիդ մեջ, որ դու ազատ ես։ Հրճագիր, որ գալիս է օրը եւ եկել է, որ դու քո անեցքից, պարտքից, հիվանդությունից ազատ ես լինելու։ Ուղագի հրճագիր, որովհետև Աստծո ներկայության մեջ դու որևէ բանի պակասություն չունես։ Տեր, թող հավատքը արմատանա, թող հավատքը բարձրանա, թող հավատքի հրճագում լինի եւ քո Աստվածային ներկայությունը թող ազդի մեր կյանքերի վրա։
Տեր, ես աղոթում եմ, որ այստեղ գտնվող ամեն մեկիս մեջ դու փոփոխություն բերես։ Տեր, թող մեր մարմնավոր էությունները փոխվի, Տեր։ Մեր մարմնավոր էությունները փոխվի, մենք համաձայն ենք, Տեր, որ դու մեր մտածելակերպը փոխես, Տեր։ Holy praise the Lord, Հիսուս, մենք օրհնում ենք քեզ։ Տեր, քո ներկայությունը թող ծանրան այս վայրի մեջ։ Քո փառքը թող ծանրան այս վայրի մեջ։ Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Holy Spirit, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի բժշկության, արի, ես ամեն կասկածամդության դեմ եմ աղոթում Հիսուսի անունով, ամեն թյուրըմբռնման, ամեն կասկածի դեմ եմ աղոթում, թող այսօր Աստծո փառքը երևա, թույլ տուր այսօր Աստծո փառքը երևա, թող այսօր քո բժշկությունը գա Հիսուսի անունով, թող այսօր քո ազատությունը գա, թող այսօր վախը հեռանա, մի վախեցիր ոտքը հորդանանի մեջ դնելուց, որովհետև քեզանից առաջ Աստված է գալիս, քեզանից առաջ Աստված է գալիս, փողը թնչեցրու, դրոշակը ծածանիր, կոշիկները թանիր, և ասա, որ դու գալիս ես զորքերի տիրոջ անունով, հրճագիր, որ գալիս ես զորքերի տիրոջ անունով, որովհետև նա զորավոր է, ավելի զորավոր է, քան քո խնդիրը, Տեր, քո Աստվածային ներկայության մեջ թող ուրախությունը գա, Տեր, շնորհակալ ենք քո թանկ և կենդանի ներկայության համար, Տեր, շնորհակալ ենք զորությանդ համար, Տեր, շնորհակալ ենք այն զգացողության համար, որ մենք որևէ բանի պակասություն չունենք, Տեր, քո ներկայությունը բավարար է, Տեր, որ մենք մեր ազատությունը վայելենք, քո ներկայությունը բավարար է, որ մեր հավատքը բացվի, մեր շուրթերը գովություն երկեն, և լույսը մեր մտքի մեջ լինի, Տեր, թող այս ներկայությունը առաջնորդի մեզ, մեր կյանքի բոլոր օրերում, Քայլիր մեր արջևից, մենք համաձայն ենք, թող ուխտի տապանակը քայլի մեր արջևից, և մենք կգանք այդ ներկայության մեջ, Տեր, խոստանում ենք քո ներկայության մեջ ապրել, խոստանում ենք քո ներկայությունը ունենալ մեր կյանքերի մեջ, ամեն ժամանակ, Տեր, խոստանում ենք, որ դու ինչ որ ասես, կանենք, Տեր, Տեր, ոչ թե մեր դատողությունով, այլ քո գերբնական զորությամբ, որ եթե մեզ ասես, որ տագարը լցնենք ջրով, Տեր, մենք պատրաստ ենք լցնել, եթե մեզ ասես, որ գնանք այստեղը, մենք առանց քննարկելու պատրաստ ենք գնալու, Տեր, Տեր, շնորհակալ եմ քո կենդանի ներկայության համար, Տեր, և քո հայտնությունների, այն շնորհների համար, որ բերեց իր ամեն մեկի կյանքի մեջ, դու առատաձեռ են, և օրհնված, և օրհնյալ Աստված ես, Հիսուս, շնորհակալ ենք, Տեր, ամեն փառքը պատիվը, մեծարանքն ու պաշտամունքը քեզ, հալելույա, ամեն։